Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումը ձեզ հետ է Աննի Ստեփանյանը եւ Արա Աբրահամյանը։ Բարի երեկո։ Օրվա իրադարձությունները նախ համարոտ։ Բաքվում ընթացող COP29-ի առիթով Բելգիայի խորհրդարանների 20 անդամներ դիմել են Ադրբեջանի կառավարությանը 3 հիմնական պահանջով. ազատ արձակել Ադրբեջանում գտնվող հայ ռազմագերիներին, պահպանել ու պաշտպանել Լեռնային Ղարաբաղի հայկական մշակութային ժառանգությունը, դուրս բերել ադրբեջանական ուժերը Հայաստանի օկուպացված տարածքից։ Ադրբեջանի իշխանությունները COP29-ը համաժողովը մտադիր են օգտագործել որպես հակահայկական քարոշչության հարթակ։ Բաքուն կանաչ գոտում անցկացնելու է ադրբեջանական Երևան միջոցառումը։ Իսրայել Հզբոլահ բանակցությունները շարունակվում են։ Ըստ ամերիկացի գլխավոր բանագնացի, կա առաջընթաց, նաև հույս, որ զինադադար կկնքվի մինչև Տրամփի երկրի ղեկավար ստանձնելը։ Օրերս հայտնի դարձավ, որ Միացյալ Նահանգները Ուկրաինային թույլատրել է իր հեռահար հրթիռներով խոցել Ռուսաստանի խորքային թիրախները։ Ինչ են կարծում ուկրաինացիները Միացյալ Նահանգների որոշման մասին, ինչ կտա այն Կիևին։ Ուկրաինայի հակամարտությունը գլոբալ բնույթի տարեր է ձեռք բերել Կուրսկի եւ Բրյանսկի շրջանների վրա արեմտյան հեռահար հրթիռների հարձակումներից հետո։ Ինչպիսին էր Միացյալ Նահանգների արձագանքը եւ որն է Պուտինի խաղաղության պլանը։ Թեմայի վերաբերյալ փաստերը կհամադրի Այդա Կիրակոսյանը։ Մեծ թափով շարունակվում են Երևանի ամենահին կամրջի վերականգնման աշխատանքները։ Քաղաքապետն այցելել է Կարմիր կամուրջ պատմամշակութային հուշարձանի տարածք եւ ծանոթացել միջև այժմ կատարված աշխատանքներին։ Հայաստանը Շանհայի Չինաստան միջազգային ներմուծում միջազգային խոշորցության դեսից վերադարձել է լավ նորություններով։ Հայաստանի տարբեր ընկերությունների հաջողվել է նոր պայմանագրեր կնքել չինացի գործընկերների հետ։ Հայաստանի ներկայացուցիչները շարունակում են մեդալներ նվաճել Երևանի մարզահամերգային համալիրում ընթացող Մշամարտի բանակայինների աշխարհի առաջնությունում։ Երկրորդ մրցումային օրը Տիգրան Մինասյանը դարձել է փոխ-չեմպիոն։ Տեղի ունեցել Արարատ Մյուզյանի հեռախոսազրույցը Իրանի իր գործընկեր Աբաս Արաղչիի հետ։ Այս մասին հայտնել է Հայաստանի արտգործնախարարը X-ի իր միկրոբլոգում, նշելով, որ զրույցում անդրադարձել են օրակարգային թեմաներին, այդ թվում Հայաստան-Իրան ընդլայնված երկկողմ գործակցության այն ոլորտներում, որոնք կարող են հետագայում օգուտ բերել քաղաքացիներին։ Բաքվում ընթացող COP29-ի առիթով Բելգիայի խորհրդարանների 20 անդամներ դիմել են Ադրբեջանի կառավարությանը եւ COP29-ի մասնակից Բելգիայի կառավարության պատվիրակությանը 3 հիմնական պահանջով. ազատ արձակել Ադրբեջանում գտնվող հայ ռազմագերիներին, պահպանել ու պաշտպանել Լեռնային Ղարաբաղի հայկական մշակութային ժառանգությունը, դուրս բերել ադրբեջանական ուժերը Հայաստանի օկուպացված տարածքից, նաեւ զսպել Հայաստանի դեմ ադրբեջանական ցանկացած ագրեսիան։ Բելգիացի քաղաքական գործիչները նաև հիշեցրել են 2020 թվականի դեկտեմբերի 16-ից հետո իրենց ընդունած Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ բանաձևերը։ Իսկ Ադրբեջանի իշխանությունները COP29-ը համաժողովը մտադիր են օգտագործել որպես հակահայկական քարոշչության հարթակ, մասնավորապես ադրբեջանական աղբյուրներն են գրում, որ այսօր Բաքուն կանաչ գոտում անցկացնելու է ադրբեջանական Երևան միջոցառումը։ Այն կազմակերպել է Հեյդար Ալիևի հիմնադրամը, որի նախագահ ադրբեջանի առաջին տիկին ու փոխնախագահ Մեհրիբան Ալիևան է, փոխնախագահն է նրա դուստրը։ Փաստորեն Երևանին ադրբեջանի տարածքների նկատմամբ հավակնություններ ունենալու համար մեղադրող Բաքուն ինքն է շարունակում տարածքային պահանջներ ունենալ Հայաստանից զբաղվելով պատմության կեղծարարությամբ։ Անցնենք միջազգային լրահոսին։ Իսրայել Հզբոլահ բանակցությունները շարունակվում են։ Ըստ ամերիկացի գլխավոր բանագնացի, կա առաջընթաց, նաև հույս, որ զինադադար կկնքվի մինչև Թրամփի երկրի ղեկավար ստանձնելը։ Մերձավոր արևելքում պատերազմը դադարեցնելու նպատակով ընթացող բանակցություններին զուգահեռ Միացյալ Նահանգները շարունակում է զինել Իսրայելին։ Մերձավոր արևելյան բանակցությունների հարցով ԱՄՆ գլխավոր բանագնացը հայտարարել է, թե Հեզբոլահի հետ որոշակի առաջընթաց կա, ինչը հույս է տալիս, որ առաջիկայում հնարավոր կլինի հասնել զինադադարի։ Ամոս Հոխշտեյնը նշել է, թե հաջորդ անգամ կայցելի Իսրայել, փորձելով ավարտին հասցնել գործը նախքան Ջո Բայդենի նախագահության ավարտը։ Պատրաստվում ենք աշխատել ԱՄՆ գալիք վարչակազմի հետ։ Նրանք լիովին տեղյակ են լինելու այն ամենի մասին, ինչ անում են։ Ինչպես նախագահ Բայդենն է ասել, կլինի իշխանության սահուն փոխանցում։ Որոշ ամերիկացի օրենսդիրներ պնդում են, թե հարկավոր է կրճատել կամ դադարեցնել ԱՄՆ սպառազինության մատակարարումը Իսրայել։ Ամերիկայի Միացյալ Նահանգները մեխսակից է այդ վայրագություններին, դրանց պետք է վերջ տրվի։ Նշվածի ֆոնին, սակայն արյունահեղությունը մերձավոր արևելքում չի դադարում։ Չորեքշաբթի օրը Լիբանանից արձակված հրթիռը խոցել էր իսրայելական մի մանկապարտեզ։ Բանակցությունների հեռանկարի մասին զգուշավոր հայտարարությամբ է հանդես եկել Հեզբոլահի գլխավոր քարտուղար Նաիմ Քասեմը։
Ակնկալում ենք, որ այս բանակցությունները կհանգեցնեն կրակի դադարեցմանը։ Ոչ ոք դա չի կարող երաշխավորել, քանի որ հարցը կապված է Իսրայելի արձագանքի և Նեթանյահուի լրջության հետ։ Մենք բանակցում ենք երկու պայմանով՝ ագրեսիայի ամբողջական և համապարփակ դադարեցում և Լիբանանի ինքնիշխանության պահպանում։ Չորեքշաբթի տարածաշրջանին վերաբերվող հարցը քննարկվում էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, և Վաշինգտոնը կիրառեց վետոյի իր իրավունքը խոչընդոտելու Գազայում անհապաղ, անվերապահ և մշտական հրադադար պահանջող բանաձևի ընդունումը, քանի որ որպես նախապայման նշված չէր Համասի ձեռքում գտնվող իսրայելցի պատանների ազատ արձակման մասին։ Simply put, this resolution Այդ բանաձևը վտանգավոր ուղերձ կհղեր Համասին, որը դա կդիտարկեր որպես իր ցինիկ ռազմավարության արդարացում, ուսալով, որ միջազգային հանրությունը կմոռանա ավելի քան 100 պատանների ճակատագրի մասին. To hope and pray the international community forgets about the fate of more than 100 hostages. Ընթացող զարգացումների ֆոնին իսրայելական կողմը պնդում է, թե պետք է պահպանի իր գործողությունների ազատությունը. In our security Ցանկացած համաձայնություն, որը մենք ձեռք կբերենք, անհրաժեշտ է, որպեսզի պահպանի մեր գործելու ազատությունը։ Դիտորդների խոսքով պարզ չէ, թե բանակցություններն ինչպես կավարտվեն, քանի որ Հեզբոլահի թիկունքին Իրանն է, որը գործնականում միշտ կարող է խաթարել գործարքը։ Ըստ տեղի լրատվամիջոցների, համաձայնագրով իսրայելական զորքերը պետք է դուրս բերվեն Լիբանանից, իսկ Հեզբոլահի ուժերը պետք է հեռանան Իսրայելի հետ սահմանից, որոնց փոխարեն այնտեղ տեղաբաշխվելու են Լիբանանի բանակի ստորաբաժանումները և ՄԱԿ-ի խաղաղապահները։ Օրերս էլ հայտնի դարձավ, որ Միացյալ Նահանգները Ուկրաինային թույլատրել է իր հեռահար հրթիռներով խոցել Ռուսաստանի խորքային տիրախները, այս որոշումը հաջորդեց այն տեղեկություններին, ըստ որոնց Ռուսաստանը Ուկրաինայի դեմ պատերազմ ներգրավել է հյուսիսկորեացի զինվորների։ Ինչ են կարծում ուկրաինացիները Միացյալ Նահանգների որոշման մասին և ինչ կտա այն Կիևին։ Ուկրաինան դեռ պաշտոնապես չի հաստատել, որ ամերիկյան հեռահար հրթիռներով հարվածել է Ռուսաստանի խորքային թիրախներին, ինչպես պնդում է Կրեմլը։ Սակայն Կիևի փողոցներում բնակիչները արձագանքում են լուրերին, թե Բայդենի վարչակազմը վերացրել է Ռուսաստանի դեմ ամերիկյան հեռահար ATACMS-ների կիրառման սահմանափակումները։ Իհարկե կողմ եմ այդ որոշմանը, մենք ճիշտ ասած երկար ենք սպասել դրան, սա մեզ թույլ կտա հեռահար հարվածներ հասցնել և ոչնչացնել նրանց ռուսական ենթակառուցվածքները, օդանավակայանները, կենդանի ուժը և ռազմական տեխնիկա։ Մեր կարծիքն է, ինչու այդքան ուշ, եթե այսքան ուշ չլիներ, հավանաբար չէինք լինի այն իրավիճակում, որում հիմա ենք, չէին լինի վնասված էներգետիկ ենթակառուցվածքներ, չէին լինի էլեկտրաէներգիայի զանգվածային անջատումներ։ Անորոշության ֆոնին, թե հետագայում Կիևին ինչ աջակցություն է ցուցաբերելու Վաշինգտոնը, ոմանք Կրեմլի այդ բանակցությունները համարում են անխուսափելի։ Գուցե իրավիճակը թեթևանա, գուցե Կուրսկը, Ուկրաինայի վերահսկողության տակ գտնվող տարածքները, Ռուսաստանի Կուրսկի մարզում մնան մեր վերահսկողության տակ և բանակցություններ ընթանան տարածքների շուրջ։ Մենք դրանք կփոխանակենք։ Մյուս կողմից իրավիճակը թերևս սրվում է, քանի որ Ռուսաստանը կարծես մեծացնում է ճնշումը ռազմաճակատում, ներգրավելով նաև հյուսիսկորեական զորքերը և շարունակում է հարվածները Ուկրաինայի էներգետիկ համակարգին։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին արևմտյան դաշնակիցներին կոչ է արել շարունակել ճնշումը Կրեմլի նկատմամբ։ Յուրաքանչյուր այսօրը լավագույն պահն է Ռուսաստանին ավելի ուժեղ սեղմելու, նա ինքնուրույն կանգ չի առնի, որքան շատ ժամանակ ունենա, այնքան պայմանները վատթարանալու են։ Որոշ դիտորդներ ասում են, թե նույնիսկ պատերազմի այս փուլում էր կարևոր ունենալ Ռուսաստանի խորքը հարվածելու կարողություն։ Կարծում եմ, այս որոշումը պետք է ընդունվեր 1000 օր առաջ, երբ սկսվեց Ռուսաստանի լայնամասշտաբ գործողությունը, իսկ ինչու, որովհետև ռազմական տեսանկյունից միանգամայն տրամաբանական է խորքում գտնվող թշնամու ռազմական ենթակառուցվածքը ոչնչացնելը։ Սամուսը և այլ վերլուծաբաններ հեռահար հրթիռների արձակման թույլտվությունը համարում են արևմուտքի ուժի և վճռականության ցուցադրություն ռուսական ագրեսիայի դեմ, բայց կա նաև անթաքույց անորոշություն, ինչպես կանցկացնի Ուկրաինան այս ձմեռը, ինչ կլինի ամերիկյան աջակցության հետ Թրամփի գալիք վարչակազմի օրոք։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Ուկրաինայի հակամարտությունը գլոբալ բնույթի տարեր է ձեռք բերել Կուրսկի և Բրյանսկի շրջանների վրա արևմտյան հեռահար հրթիռների հարձակումներից հետո։
Երեք հրատապ տեսահողերցում հայտարարեց Ռուսաստանի Դաշնության նախագահը, հաստատելով իրենք էլ Ուկրաինայում հաջող փորձարկել են օրեշնիկ նորագույն հրթիռային համակարգը։ Ինչպիսին էր Միացյալ Նահանգների արձագանքը և որն է Պուտինի խաղաղության պլանը։ Թեմայի վերաբերյալ փաստերը կհամադրիմ գործընկեր Այդա Կիրակոսյանը։ Այդա և այսպես մենք ականատեսը եղանք զարուելի մի տեսարանի, իհարկե հազար օր և ավել է արդեն ընթանում է պատերազմը, և կարծես նոր փուլ է թևակոխում այս ամենը, բոլորը փորձում են զարմացնել։ Մեկնաբանիր այս մասով։ Միայն 1000 օր հետո փաստորեն պատերազմը նոր փուլ թևակոխեց, որովհետև միայն 1000 օր անց Արևմուտքը թույլ տվեց իր հրթիռներն օգտագործել Ռուսաստանի խորքերը թիրախավորելու համար։ Եթե փոքրիկ պատմական ակնարկ անենք մի քանի օրերի մասին հետ գնանք, կհիշենք, որ հենց 1000-երորդ օրը իսկապես Միացյալ Նահանգները, հետո արդեն Ֆրանսիան եւ Մեծ Բրիտանիան թույլատրեցին իրենց հրթիռներն ուղարկել Ռուսաստանի Դաշնության խորքերը, խորքային տարածքները, ինչից հետո բնականաբար չուշացավ Կրեմլի պատասխանը եւ Պուտին ի բարձրաստիճան պաշտոնյաները մեկը մեկին չզիջելով հայտարարեցին այն մասին, որ Կրեմլից բնականաբար հուշկու հարված է, պատասխան է սպասվում, իդեմս Արևմուտքի գործած սխալի, ինչպես նրանք էին ներկայացնում, եւ նույնիսկ պնդեցին Ռուսաստանից, որ Միացյալ Նահանգներում հերացող նախագահի հերացող վարչակազմը փորձում է շարունակել վերջին յուղի կաթիլը լցնել առանց այդ էլ չհանգող կրակի վրա։ Տեղում սրվող լարվածության ֆոնին տեսանք նաև, որ մի շարք երկրներ, այդ թվում նաև Միացյալ Նահանգները, կոչ արեցին փակել Կիևում իրենց դեսպանատները, ինչը ևս վկայում էր այն մասին, որ Ռուսաստանն իսկապես պատրաստում է հարված բավականին հուշկու, ինչը և սպասելիորեն տեղի ունեցավ։ Եվ բնականաբար Ռուսաստանը առաջին անգամ միջմայրցամաքային բալիստիկ հրթիռ արձակեց Ուկրաինայի ուղղությամբ։ Բայց այստեղ մի հատկանշական բան, որ իրենք նշեցին, որ միջուկային գլխիկներով չէր դա։ Այո, հրթիռը կարող էր պարունակել միջուկային մարտագլխիկ, սակայն այս անգամ այն չկիրառվեց։ Ես շուտով անպայման դրան կանրադառնամ, մինչև Պուտինի ուղերձը։ Խոսենք այն մասին, որ Ռուսաստանը երբեք չի զարմացնում իր թատերական փոքրիկ ներկայացումներով։ Մենք ականատես եղանք, թե ինչպես Զախարովան ուղիղ եթերում առանց երկմտելու պատասխանեց հեռախոսազանգի զանգի, առաջին անգամ նման բան պատմության մեջ, երբ նրան զանգ է գալիս, անմիջապես վերցնում է առանց բարձրախոսից հեռանալու, մեզ բոլորիս հնարավորություն է տալիս լսել, թե ինչ են ասում հեռախոսի մյուս կողմից իրեն։ Նրան հրահանգում էին պարզապես չանրադառնալ հրթիռներին և հրթիռային հարձակմանը։ Ինչու պարզվեց շատ կարճ ժամանակ հետո, երբ արդեն հրատապ կերպով Կրեմլը տարածեց Ռուսաստանի Դաշնության նախագահի Վլադիմիր Պուտինի տեսաուղերձը։ Ինչ էր ասում Վլադիմիր Պուտինը։ Նա հաստատում էր, որ այո, Ուկրաինան թիրախավորվել է, կոնկրետ Դնեպրը թիրախավորվել է նոր ռուսական հրթիռներով, միջմայրցամաքային բալիստիկ հրթիռներով, սրանք պետք է շեշտենք, որ առաջին անգամ են կիրառվում այս պատերազմում, որը կարող էր ենթադրել նաև միջուկային հարցակում, որովհետև կարող էր պարունակել միջուկային մարտագլխիկ, որը այս անգամ չօգտագործվեց։ Սակայն Պուտինը իր խոսքում ենթատեքստում նշել է, որ ապագան այո կանխատեսելի չէ։ Նա նշել է, որ ինչպես մնացած բոլոր դեպքերում մենք հաճախ ենք տեսնում Կրեմլից սպառնալիքը միջուկային զենք օգտագործելու, այդ սպառնալիքը հաճախ ուղղված է հենց Միացյալ Նահանգներին, այս դեպքում ևս Պուտինը նշել է, որ իրենք հարձակվելու են եւ թիրախավորելու են ոչ միայն Ուկրաինան, այլ բոլոր երկրները, որոնք տրամադրում են Ուկրաինային զենք եւ թույլ են տալիս այդ զենքը կիրառել թիրախավորելու ռուսական խորքային տարածքները։ Պուտինը նշում է, որ իրենք բացարձակ չեն վախենում ոչ արևմտյան, ոչ էլ ուկրաինական հակազդեցությունից, որովհետև ինչպես ինքն իր ուղերձում վստահեցրեց, ժամանակակից հակաօդային պաշտպանության որևէ մեխանիզմ չի կարող ոչնչացնել այս հրթիռները, այսինքն չի էլ կարող որսալ։ Նույնիսկ Միացյալ Նահանգների Ուկրաինայում եւ եվրոպական այլ երկրներում ստեղծած հակահրթիռային պաշտպանական համակարգերը ըստ Պուտինի չեն կարող հակազդել եւ որսալ այս հրթիռները։ Պուտինի պատասխան հնչող մեղադրանքների նշել է, որ ոչ թե Ռուսաստան, այլ Միացյալ Նահանգներն է ոչնչացրել միջազգային անվտանգության համակարգը։ Չի ուշացել բնականաբար Միացյալ Նահանգների արձագանքը եւ սպասվածից ավելի զուսպ եւ ավելի հանդարտ պատասխան ստացանք Վաշինգտոնից, ի տարբերություն Պուտինի փոքրինչ վախվորած հարցակողական տեսաուղերձի, Վաշինգտոնից նշում են, որ իրենք չեն վախեցել Պուտինի հարցակումից եւ ավելին դա ընդհանրապես իրենց չի խանգարում շարունակել Ուկրաինային աջակցելու իրենց քաղաքականությունը, հետ չեն կանգնելու դրանից, առնվազն բնականաբար մինչեւ ընտրությունների արդյունքներով կլինի իշխանափոխություն։
Այդ է, ինչպես ամենասկզբում նշեցինք, 1000 օր անց սկսվեց, հա, կարծես մկանների ցուցադրությունը, այդուհանդերձ բոլորը կարծես կարմիր գծեր անցել են, բայց այնուամենայնիվ այս ամեն ինչով հանդերձ, հնարավոր է, որ կոնֆլիկտը լուծվի դիվանագիտական ճանապարհով, աշխարհը այս մասով ինչ է կարծում, ինչ է մտածում։ Այս հարցի պատասխանը ես բավականին երկար փորձեցի փնտրել վերջին 2 օրվա ընթացքում միջազգային մամուլում տեղ գտած վերլուծական փորձագիտական հոդվածներում, Reuters-ը շատ հետաքրքիր հոդված ուներ, որտեղ հրապարակված են ռուս բարձրաստիճան նախկին և ներկա պաշտոնյաների անանուն հարցազրույցներ, որոնցում նշվում է, թե մոտավորապես ինչ սցենարով է Պուտինը պատկերացնում խաղաղության պայմանագիրը և որ դեպքում կանգ կառնի։ Ես մի քանի կետ պիտի մեջբերեմ անմիջապես նրանց հարցազրույցից։ Առաջին կետը, որ նշված է հոդվածում, դա այն է, որ Պուտինը պատրաստ է դուրս բերել զորքը միայն Խարկովի և Նիկոլայևի մարզերի որոշ հատվածներից, այսինքն այն տարածքները, որոնք օկուպացվել են այս 2 տարվա ընթացքում և ավելի տարիների ընթացքում, դրանք հաշվի մեջ չեն, միայն 2 այլ քաղաքներից պիտի դուրս բերի զորքերը, ըստ Պուտինի։ Նա շարունակում է պնդել, որ Կիևը պետք է հրաժարվի ՆԱՏՕ-ին անդամակցելու ծրագրից։ Երրորդ կետը, որ նշվում է հոդվածում, Ուկրաինայից պահանջվելու է պահպանել մշտական չեզոքություն Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի և Չինաստանի կողմից անվտանգության երաշխիքների դիմաց, արտաքին աշխարհից ենք կտրում Ուկրաինային։ Եվ չորրորդ կետը, որ շատ հետաքրքիր էր, Մոսկվան պահանջելու է հրաժարվել Ռուսաստանի դեմ պատժամիջոցներից, բնականաբար այս պահանջն ուղղված է Միացյալ Նահանգներին։ Բարձրաստիճան պաշտոնյաները, ռուս, նախկին և ներկա, որոնք Reuters-ին այս հարցազրույցները տվել են, նշում են, որ եթե հիմա չլինի համաձայնություն խաղաղ ճանապարհով, ապա Ռուսաստանը շարունակելու է պատերազմել և շարունակելու է հարցակողական իր գործողությունները, որոնք, ինչպես Զելենսկին վերջին օրերին հայտարարում է, բավականին առաջխաղացում ունեն, ձեռքբերումներ, մարտադաշտում, նրանց այդ հարցում բնականաբար օգտվում են նաև հյուսիս կորեացիները։ Եվ արդյոք Ուկրաինան կկարողանա դիմակայել հետագա պատերազմին այն դեպքում, երբ Միացյալ Նահանգներում շուտով կլինի իշխանափոխություն, ես չեմ ասում, Զելենսկին է ասում և մեջբերում եմ նրա խոսքերը, եթե նորընտիր նախագահ Դոնալդ Թրամփը դադարեցնի օգնությունը, ոչ, մենք կպարտվենք, հայտարարել է Զելենսկին։ Շնորհակալ եմ, Այդա, հետևենք իրադարձությունների զարգացմանը։ Շարունակում ենք թողարկումը Ուկրաինայի և Ռուսաստանի միջև հրթիռային հարվածների փոխանակումից և նախագահ Վլադիմիր Պուտինի տեսաուղերձից հետո Ռուսաստանը հիմա էլ հայտարարել է, թե նոյեմբերի 23-ին և 24-ին կփակի իր օթային տարածքի մի մասը հրթիռային սպառազինության փորձարկումներ իրականացնելու համար։ Թե ինչ հրթիռներ են փորձարկելու Կրեմլը չի հայտնել, իսկ Պուտինի մամուլիքարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, թե Ռուսաստանի զինված ուժերը ներկայում բալիստիկ հրթիռներով հերթական հարվածից առաջ Ուկրաինայի բնակչության նախազգուշացրել ու մեխանիզմներ են մշակում։ Ի դեպ, Ուկրաինայի պատգամավորներին խորհուրդ է տրվել այսօր խուսափել կառավարական հատված այցից, գերագույն ռադայի նիստն էլ չեղարկվել է։ Պատգամավորները հաղորդագրություն են ստացել, որում նախազգուշացվում է կառավարական հատվածի հրթիռակոչման վտանգի մասին։ Ուկրաինայի խորհրդանի ղեկավարությունը պաշտոնապես չի մեկնաբանել այս տեղեկությունը։ Միջազգային նորությունը դիտեք տեսաշարով։ Ռուսաստանի տարածքին Storm Shadow հրթիռներով հարվածներից հետո Ուկրաինայում տարածաշրջանային հակամարտությունը ձեռք բերեց գլոբալ բնույթի տարեր։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը նոյեմբերի 21-ի երեկոյան տեսաուղերձում։ Փորձագետները քաջատեղյակ են և ռուսական կողմը բազմիցս ընդգծել է, որ անհնար է նման զինատեսակներ օգտագործել առանց նման զենք արտադրող երկրների ռազմական մասնագետների ուղղակի մասնակցության, ասել է Պուտինը։ Նա հավելել է, որ ամերիկյան և բրիտանական հեռահար հրթիռներով հարվածներին ի պատասխան նոյեմբերի 21-ին Ռուսաստանի զինված ուժերը կոմբինացված հարված է հասցրել Ուկրաինայի պաշտպանական արդյունաբերական համալիրի օբյեկտերից մեկին։ Մարտական պայմաններում անցկացվել է այդ թվում ռուսական նորագույն միջին հեռահարության հրթիռային համակարգերից մեկի փորձարկում, տվյալ դեպքում առանց միջուկային մարտագլխիկի հիպերձայնային բալիստիկ հրթիռի, նշել է Պուտինը։ Նա հավելել է, որ նոր հրթիռը կոչվում է Օրենշինկ, այն հասել է իր նշանակետին և որ այս տեսակի զենքին հակազդելու միջոցներ չկան, դա բացառված է։ Նրա խոսքով այս հարցակումը պատասխան էր ամերիկյան և բրիտանական զինատեսակներով հարցակումներին Ռուսաստանի խոշքում։
Ռուսական բանակագիշերը հարվածել է Սումի քաղաքին կայերկու զոհ, հաղորդել է քաղաքապետ Արտեմ Կոբզարյան։ Սումիի վարչական շրջանի ռազմական ղեկավարությունը հայտնել է 12 տուժածի մասին, նշվում է, որ քաղաքի բնակելի միկրոշրջանը հարձակման է ենթարկվել շահետ տիպի անոթաչու թռչող սարքերով։ Ուկրաինայի Սումիի շրջանը ժամանակից է Ռուսաստանի Կուրսկի շրջանին, որի տարածք ուկրաինական ուժերը մտան օգոստոսի 6-ին։ Կուրսկի շրջան ուկրաինական ներխուժումից հետո Սումիի շրջանի ուղղությամբ հարվածների ինտենսիվությունը զգալիորեն ավելացել է։ Տեղի վարչակազմը հայտարարել է 23 բնակավայրերի պարտադիր տարհանման մասին, որտեղ ընդհանուր առմամբ ապրում է մոտ 6000 մարդ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը վրդովեցուցիչ է անվանել միջազգային քրեական դատարանի որոշումը Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի եւ Իսրայելի պաշտպանության նախկին նախարար Յոավ Գալանտի ձերբակալման հրամաններ տալու մասին։ Թույլ տվեք եւս մեկ անգամ հստակացնել, ինչել որ միջազգային քրեական դատարանը ենթադրի Իսրայելի եւ Համասի միջև ոչ մի հավասարություն չկա։ Մենք միշտ կկանգնենք Իսրայելի կողքին նրան վտանգության սպառնալիքների դեմ, ասել է Բայդենը։ Նոյեմբերի 21-ին միջազգային քրեական դատարանն Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի նախկին պաշտպանության նախարար Յոավ Գալանտի և Պաղեստինյան համաշարժման հրամանատար Իբրահիմ Ալ-Մասրիի ձերբակալման հրամաններ է տվել 2023 թվականի հոկտեմբերի 7-ին Իսրայելի վրա Համասի հարձակման և դրանից հետո Գազայի հատվածում Իսրայելի ռազմական գործողությունների ընթացքում ենթադրյալ պատերազմական հանցագործությունների և մարդկության դեմ հանցագործությունների համար։ Մի շարք երկրներ արձագանքել են այս որոշմանը։ Լիբանանյան Հզբոլա շարժման մարտիկները նոյեմբերի 21-ին շուրջ 20 ռազմական գործողություններ են իրականացրել Իսրայելի բանակի դեմ հրթիռակոծելով Աշտոտում եւ Հայֆայում գտնվող ռազմականները։ Ըստ տեղեկությունների, սահմանային Թել Հարֆա բնակավայրում հարձակման են ենթարկվել նաեւ իսրայելական 1 դիվերսիոն եւ մի քանի տարհանման խմբեր։ Զրահատեխնիկայով հանդերձ նշվում է, որ իսրայելական կողմն ընդունել է 4 զինվորականների զոհվելու եւ 6 մարտիկի վիրավորվելու փաստը։ Իսրայելցի զինվորականների եւս մի քանի խմբեր հարձակման են ենթարկվել Իսրայելի տարածքում Միտուլա բնակավայրի մոտ։ Հաղորդագրության համաձայն Հզբոլլահի մարտիկներն առաջին անգամ հրթիռակոծել են Լիբանանի հետ սահմանից 150 կիլոմետր հեռավորության վրա Աշդոդ քաղաքից արևելք գտնվող իսրայելական հատցոր ավիաբազան։ Կորեական թերակղզում ստեղծված բարդ իրավիճակը կարող է հանգեցնել ամենաավերիչ ջերմամիջուկային պատերազմի, այս մասին հայտարարել է Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը։ Դեռ երբեք կորեական թերակղզում հակամարտող կողմերը նման վտանգավոր և սուր արճակատման մեջ չեն եղել, այնպես իրավիճակում, որը ցանկացած պահի կարող է վերաճել ամենակործանարար պատերազմի, ասել է Կիմ Չեն Ընը Փենյանում զենքի ցուցահանդեսի բացմանը։ Նա հավելել է, որ Միացյալ Նահանգների հետ բանակցությունները ԿԺԴՀ-ին միայն համոզել են, որ Վաշինգտոնի թշնամական քաղաքականությունը չի փոխվի։ Կիմ Չեն Ընը նշել է, որ Միացյալ Նահանգները մեծացնում է ճնշումը և սադրանքների մակարդակը, տեղակայելով իր հսկայական ռազմավարական ակտիվները և իր դաշնակիցների ուժերը, ընդլայնելով միջուկային զենքի համատեղ օգտագործմամբ ռազմական դաշինքների համակարգը, իր արբանյակների նկատմամբ գերակայունությունը պահելու և ամրապնդելու ԿԺԴ-ի հզորության աճը զսպելու համար։ Անդրադառնանք այլ թեմաների։ Մեծ թափով շարունակվում են Երևանի ամենահին կամրջի վերականգնման աշխատանքները։ Քաղաքապետը այցելել է կարմիր կամուրջ պատմամշակութային հուշարձանի տարածք և ծանոթացել մինչև այժմ կատարված աշխատանքներին։ Տիգրան Ավինյանն ընդգծել է, որ կամրջի հսկայական մասը քանդված է եղել և կարելի է ասել ամբողջությամբ վերականգնվում է։ Հարակից տարածքում էլ կամրջի ճարտարապետությանը համահունչ կառուցվում է հյուրանոց։ Կարմիր կամուրջ պատմամշակութային հուշարձանի վերականգնման աշխատանքները ակտիվ ընթացքի մեջ են։ Աշխատանքներին հետևել է քաղաքապետը։ Տիգրան Ավինյանը շրջելուց, տարածքը մանրամասն ուսումնասիրելուց և շինաշխատանքների համար պատասխանատու անձանց հետ խոսելուց հետո լրագրողների հետ զրույցում ընդգծել է. Երևանի ամենահին կամուրջը կարելի է ասել ամբողջությամբ վերականգնվում է, քանի որ դրա հիմնական մասը քանդված է եղել։ Կամրջի ճարտարապետությանը համահունչ կառուցվում է մի համալիր, հյուրանոցային համալիր, և ընդհանուր առմամբ ամբողջ այս տարածքը անցել է բարեկարգման ծրագրի ներքո, և ես կարծում եմ շատ շուտով այս հատվածներում ուղղակի զբոսնելը շատ հաճելի է լինելու։ Ծրագիրը իրականացվում է մասնավոր համայնք գործակցության շրջանակում։ Ավինյանը հավաստիացրել է, հաջորդ տարի կամուրջը և հարակից տարածքը ամբողջությամբ բարեկարգված կլինեն։ Ունենք հատվածներ, որոնք որ համայնքային են, դրանք նույնպես բարեկարգման նախագծով կբարեկարգվեն, և կարծում եմ արդեն ամռանը մենք կունենանք ամբողջական նախագիծը պատրաստ։ Կարմիր կամուրջը նախկինի պես կլինի միայն հետիոտնային, այսինքն ավտոմեքենաներով երթևեկություն չի նախատեսվում։ Հատուկ դրա համար ամրացումներ նույնպես արված չեն, ինքը ունիկալ ճարտարապետական նախագիծ ունեցող կամուրջ է, և նաև մշակույթի մեր նախարարության, կրթության գիտության մշակույթի նախարարության մեր գործընկերները առաջարկել են պահպանել նախագիծը իր նախնական տեսքով։ Հրազդան գետի վրայով ձգվող 80 մետր երկարությամբ կամրջի վերականգնման աշխատանքները մեկնարկել են 2023 թվականին։
Նարեկ Արոշանյան, Ֆրինյուզ, Ազատ լուրեր։ Հայաստանը Շանհայի Չինաստան միջազգային ներմուծում միջազգային խոշորձության դեսից վերադարձել է լավ նորություններով։ Մեր երկիրը աշխարհին ներկայացել է երկու տաղավարով՝ ազգային եւ կոմերցիոն, որտեղ ցուցադրվել են հայկական արտադրանքի տնտեսական հնարավորությունները։ Հայաստանի տարբեր ընկերությունների հաջողվել է նոր պայմանագրեր կնքել չինացի գործընկերների հետ։ Հայաստանը Շանհայում մասնակցել է ներմուծվող ապրանքների 7-րդ Չինաստան միջազգային ներմուծում միջազգային խոշոր ցուցահանդեսին։ Նպատակներ նպաստել փոքր եւ միջին բիզնեսի կայուն զարգացմանը։ Մեր երկիրն աշխարհին ներկայացել է երկու տաղավարով՝ ազգային եւ կոմերցիոն։ Ազգային տաղավարում մի ցույց են դրվել Հայաստանի տնտեսական հնարավորությունները, իսկ կոմերցիոն տաղավարում տարբեր ընկերությունների ներկայացուցիչներ ցուցադրել են իրենց արտադրանքը, նաեւ պայմանագրեր կնքել։ Սա Չինաստանի Import Expo ամենախոշոր ցուցահանդեսն է, որը իրականացվում է յուրաքանչյուր տարի Սիսինփինի բարձր հովանու ներքո։ Ցուցահանդեսը իր տարածքով ընդգրկում է 368,000 մետր քառակուսի։ Այն ընկերությունները, որոնք մասնակցում էին կոմերցիոն հատվածում, նրանք լիարժեք հնարավորություն են ստացել փոքր քանակությամբ արտադրանք արտահանելու, դրանք չիր քաղցրավենիկ արտադրող ընկերություններն էին, ոգելից խմիչքներ ներկայացնող ընկերություններն էին, գինեգործական ընկերություններն էին։ Խոշորագույն այս ցուցահանդեսին Հայաստանը ներկայացել է ազգային տաղավարով, որտեղ հայաստանյան 20 ընկերություններ ներկայացրել են իրենց արտադրանքը։ Պետությունն այնտեղ ներկայացված, պետական ինֆրաստրուկտուրաները, գերատեսչական ճյուղերը, օրինակ հանքարդյունաբերություն, էներգետիկ ոլորտ եւ այլն։ Մենք շեշտը դրել էինք այս անգամ արդյունաբերական ճյուղերի, փոքր արդյունաբերական ճյուղերի եւ լայնածավալ ոլորտներն էին ներկայացված։ Միջազգային գործարար կապերի աջակցման խորհուրդը հուշագիր է կնքել հայ-չինական զարգացման բարեկամական կենտրոնի հետ։ Այն հնարավորություն կտա այսուհետև Հայաստանի եւ Չինաստանի միջև հավելի լայն գործառույթներ իրականացնել, հատկապես ներդրումային ծրագրերի ապահովման մասով։ Այժմ քննարկվում է այդ կառույցի հետ հայկական արտադրանքից որոշակի քանակություն արտահանելու սկզբունքով, այժմ փոքր քանակություններ, այնուհետև շուկան հասկանալու համար ծավալները կմեծացնեն։ Հաջորդ տարի նախատեսվում է չինացի գործարարների այցը Հայաստան, պայմանավորված չինական բրենդի մուտքը Հայաստան միջոցառմամբ, որը կընդգրկի ռոբոտաշինության, տեխնոլոգիաների, ավտոմեքենաների արտադրության ոլորտներում տարբեր գործակցություններ։ Սա լայն հնարավորություն կտա Հայաստանին ներկայացնելու այդ ավտոշուկաների բրենդները Հայաստանում, նաև մրցակցության դաշտ ստեղծելով ԱՊՀ երկրների համար։ B2B հարթակում եւս հայաստանյան ընկերությունները ծավալուն քննարկումներ են ունեցել միջազգային մյուս գործընկերների հետ։ Ներկայում բանակցություններ են ընթանում Հայաստանից ապրանքների արտահանման ուղղությամբ։ Սա լրացուցիչ աջակցություն կլինի հայ գործարարներին, չինացի գործընկերներին ավելի մատչելի գնային առաջարկ ներկայացնելու եւ իրենց հնարավորություններն ընդլայնելու, նաեւ այսական շուկաներ ավելի հեշտ մուտք գործելու տեսանկյունից։ Շատ մեծ պահանջարկ վայելեց նրան գինիները, նրանց քիմքին ավելի մոտ էր թեթև ալկոհոլային խմիչքները, էլ չեմ ասում չրերի եւ չրանման քաղցրավենիքների հետ մասին, որ համտեսում էին եւ ցանկանում էին գնել։ Ցուցահանդեսը տևում էր 5-ից 10, բայց մենք այլևս ամսի 3-ին տաղավարում, կոմերցիոն տաղավարում չունեինք արտադրանք ներկայացնելու։ Հայ գործարարներն այսուհետև ազատ գոտիների պայմաններում չինական որոշնահանգներ եւ քաղաքներ արտոնյալ պայմաններով կարող են ներկայացնել իրենց արտադրանքը։ Լուսինե Գրիգորյան, Ֆրինյուզ, Ազատ լուրեր։ Օրերս Պեկինի ազգային օպերայի թատրոնում տեղի ունեցել Արամ Խաչատրյանի անվան պատանեկան միջազգային երաժշտական մրցույթը, որը կազմակերպել էր Արամ Խաչատրյան մշակութային հիմնադրամը Չինաստանի պետական կառույցների աջակցությամբ։ Մրցույթը, որին մասնակցել է 300 երիտասարդ երաժիշտ աշխարհի տարբեր երկրներից, անցկացվել է 3 մասնագիտությունների՝ ջութակ, քավջութակ եւ դաշնամուր կարգերում։ Նոյեմբերի 1-ին Չինաստանի մայրաքաղաք Պեկինում օպերային թատրոնում մեկնարկել էր Արամ Խաչատրյանի անվան պատանեկան միջազգային երաժշտական մրցույթը, որը տևել է 10 օր։ Աշխարհի տարբեր անկյունների ժամանած 300 երիտասարդները ներկայացնում էին անվանի կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի ստեղծագործությունները ջութակ, թավջութակ եւ դաշնամուր մասնագիտական կարգերում։ Մրցույթը կազմակերպել էր Արամ Խաչատրյան մշակութային հիմնադրամը Չինական պետական մշակութային կառույցների աջակցությամբ։ Ամսի 1-ին Չինաստանի ազգային օպերայի թատրոնում, կամ ինչպես դա չինացիները նշում, Պեկինի կենտրոնական օպերայի թատրոնի
դեմում օպերային թատրոնի սիմֆոնի նվագախմբի բացման համերգով մեկնարկվեց Խաչատրյանի անվան առաջին պատանեկան մրցույթը։ Եզրափակիչ փուլին Պեկինի ժամանեց Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբը և մայստրո Սերգեյ Սիմվադյանի ղեկավարությամբ մրցույթի եզրափակիչ փուլը բերել ունեցավ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի։ Մրցույթի ժյուրիի կազմում էին աշխարհահռչակ մասնագետներ, որոնք իրենց բարձր հեղինակությամբ և փորձով գնահատեցին մասնակիցների կատարումները։ Ժյուրիի անդամներից էին հայ անվանի երաժիշտներ Սերգեյ Սարաջյանը, Հայկ Կազազյանը և Միքայել Հախնազարյանը, որոնց մասնագիտական բարձր մակարդակն ավելի էր ընդգծում մրցույթի նշանակությունը։ Մրցույթի մասնակիցների նվագակցելու համար Պեկին էր մեկնել Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանի գլխավորությամբ։ Նվագախմբի կատարմամբ մրցույթի մասնակիցները հնարավորություն ունեին իրական գեղարվեստական խորություն հաղորդելու իրենց կատարումներին, ինչը մրցույթին յուրահատուկ և լիարժեք տեսք էր տալիս։ Մեծ ձեռբերումն է, որ Չինաստանում, Պեկին քաղաքում Խաչատրյանը երկար ժամանակահատված 10 օր հերոսներ քաղաքի, հերոսներ դմշակութային օրակարգի։ 10 օր շարունակ մրցույթին մասնակցող ավելի քան 300 պատանի երաժիշտներ բացահայտել են իրենց գերազանց կատարողական որակները։ Նոյեմբերի 10-ին կայացել է մրցանակաբաշխությունը և յուրաքանչյուր անվանակարգում հայտարարվել են հաղթողները։ Մրցույթի առանձնահատուկ ու ուշագրավ հաջողությունն է դարձել 15-ամյա հայ ջութակահար Էդուարդ Դայանի հաղթանակը, որն արժանացել է առաջին մրցանակի Արամ Խաչատրյանի երկպոեմի լավագույն մեկնաբանության համար։ Նրա կատարումը ցնցել է ժյուրիին և հանդիսատեսին, ի ցույց դնելով հայ երաժշտության ամենաբարձր արժեքները։ Արամ Խաչատրյան մշակութային հիմնադրամի գործադիր տնօրեն Մարտին Թովմասյանը կարևորել է այս մրցույթի նշանակությունը, նշելով, որ այն ամրապնդում է երկու երկրների՝ Հայաստանի և Չինաստանի մշակութային կապերը։ Նա նաև ընդգծել է, որ այս նախաձեռնությունը մեծապես նպաստում է մեր երկրի մշակութային ճանաչելիությանը Չինաստանում և մեծացնում է Արամ Խաչատրյանի երաժշտական հանրահռչակումը, ինչը հիմնադրամի կարևոր առաքելություններից մեկն է։ Ունենք հնարավորություն և հետաքրքրություն Չինաստանի այլ քաղաքներում ևս անցկացնելու հնարավորությունը, բայց դա քննարկման դեռ շատ արդյունք ունենանք, բայց շարունակելու ցանկությունը և պատրաստականությունը մեծ է։ Միջազգային այս մրցույթը, որպես երաժշտության փառատոն, ոչ միայն նոր հույսեր ու ստեղծագործական հնարավորություններ է բացել երիտասարդ երաժիշտների համար, այլև բացահայտել է, թե որքանով է ուշեղ մշակույթի լեզուն, որը միավորում է տարբեր ժողովուրդների ու ազգերի։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։ Հայաստանի ներկայացուցիչները շարունակում են մեդալներ նվաճել Երևանի մարզահամերգային համալիրում ընթացող ըմբշամարտի բանակայինների աշխարհի առաջնությունում։ Երկրորդ մրցումային օրը Տիգրան Մինասյանը դարձել է փոխ-չեմպիոն, ևս 4 ըմբիշ էլ բավարարվել է բրոնզե մեդալով։ Մեդալակիր ըմբիշները լրագրողների հետ զրույցում ամփոփել են ելույթները խոսել առաջնության մակարդակի մասին։ Չնայած այն հանգամանքին, որ Հայաստանի հավաքականը առանց առաջատար ըմբիշների է մասնակցում Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում ընթացող բանակայինների աշխարհի առաջնությունը, սակայն կրկին ցույց է տալիս, որ աշխարհում լավագույն թիմերից մեկը ունի։ Մեր երիտասարդ ըմբիշները շարունակում են փառայեղ ելույթներ ունենալ և մեկը մյուսի հետևից մեդալներ նվաճել։ Երկրորդ մրցումային օրվա մեդալային հավաքի մեկնարկը տվեց հունարոմյական ոճի ըմբիշ միջև 55 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող Տիգրան Մինասյանը։ Հայ ըմբիշը եզրափակիչում գոտեմարտեց Կորեայի Դեմոկրատական Հանրապետության ներկայացուցիչ Ռոյուի հետ։ Թեժու դրամատիկ պայքարում Մինասյանը պարտվեց 9-18 հաշվով։ Գոտեմարտի առաջին մրցափուլում Մինասյանը հաղթում էր 7-4 հաշվով, սակայն երկրորդի միջնամասից սկսած հայ ըմբիշի ուժերը սպառվեցին, իսկ հյուսիսկորեացին գործի դրեց ամբողջ զինանոցը և առավելության հասավ, դառնալով բանակայինների աշխարհի չեմպիոն։ Հաջորդիվ հունարոմյականներից գորգ դուրս եկավ Շանթ Խաչատրյանը, որը բրոնզե մեդալի համար գոտեմարտում վաղաժամ 11 հաշվով ճաղճախիչ հաղթանակի հասավ շվեյցարացի ըմբիշի նկատմամբ։ Ինձ թվում է վերջին գոտեմարտի 3-րդ տեղի համար ավելի բարձրվեց, դիմացինս ավելի լավ էր մրցումի մեջ, այստեղ բացի Եվրոպայի երկրներից նաև աշխարհի տարբեր մասերից մասնակցում են, որը ավելի է ուժեղացնում մրցումը։ Հաջորդ շքեղ հաղթանակը տարավ հունարոմյական ոճի մեկ այլ ըմբիշ Սամվել Գրիգորյանը, որը ևս նվաճեց բրոնզե մեդալ։ Հայ ըմբիշը վաղաժամ հաղթանակի ասավ Ղազախ մրցակցի նկատմամբ 9-1։
Այնուհետև հունարոմյականները էստաֆետը փոխանցեցին ազատ ոճայիններին։ Մեկը մյուսի հետևից տպավորիչ հաղթանակներով բրոնզե մեդալներ նվաճեցին Հրայր Ալիխանյանը եւ Արման Ավաքյանը։ Ալիխանյանը մինչև 74 կիլոգրամ քաշային կարգի 3-րդ տեղի համար Գոտեմարտում շանս չտվեց Սաուդյան Արաբիան ներկայացնող ըմբիշի 12-2։ Մրցաշարը ընդհանուր շատ լավ մրցաշար էր, կային ուժեղ մարզիկներ, բոլոր հետևին մենամարտել են։ Ուղղակի հոտ մի 3-4 ամիս ես տրավմա եմ ունեցել, ոտքս վիրատություն եմ ունեցել, ամիս անցուկեսա, որ նորմալը բարապում եմ, ու սենց ասած լիարժեք ֆորմայի մեջ չէ, չհերիքեց, ինչիշ դիխանիս սենց ասած շնչառությունը չհերիքեց, որպեսզի կարողանայի մտնել ֆինալ։ Արման Ավաքյանն էլ դիտաժան Գոտեմարտում 7-4 հաշվով կամային հաղթանակի հասավ Իտալիայի ներկայացուցչի նկատմամբ։ Հայաստանը մեդալների քանակը հասցրեց 12-ի, 3 հական ոսկե և արծաթե, 6 բրոնզե։ Բանակայինների աշխարհի առաջնությունը կավարտվի նոյեմբերի 22-ին։ Նարեկ Արոշանյան, Տիգրան Ղազարյան, Ֆրինյոզ, Ազատ Լուրեր։ Նաիրի և Էրեբունի բժշկական կենտրոնների գործակցության արդյունքում Կապանում բացվել է Արմամաքս հետազոտական կենտրոնը։ Մայրաքաղաքին չզիջող բժշկական ծառայություններ մարզում, այս նշանաբանով են առաջնորդվել նախաձեռնության հեղինակները։ Գերմանիայում 2024 թվականին արտադրված նորագույն մագնիսառեզոնանսային տոմոգրաֆը հնարավորություն կտա ստանալու գերճշգրիտ պատկերներ։ Այս ժամի համար պատրաստել էինք այսքանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, ցտեսություն։